Գևորգյան ասացիք, որ շաքարավազի շուկայում ուսումնասիրություն է իրականացնում։ Այ հետաքրքիր է, արդյոք շաքարավազի շուկայում գերիշխող դիրք ունեցող ընկերության ներկայացուցիչները հրավիրվում են հանձնաժողով և բացատրություն են տալիս, թե ինչու ենք, օրինակ, Սամվել Ալեքսանյանի ընկերությունից որևէ մեկին հրավիրել եք։ Իհարկե, բոլոր ընկերություններին, ովքեր վարույթի շրջանակում, ոչ թե ես իրավունք ունեմ, այլ սպարտավոր եմ իրենց հրավիրել։ Բոլորը հրավիրվում են, ավելին, այդ նիստերն է հրապարակայինը, դուք է կարող եք գալ մասնակցել այդ նիստերի հրապարակային հատվածին։ Միշտ ձեզ սիրով հրավիրում։ Այ դրան ինչը վարույթը չավարտում, չեմ կարող ասել ոնց են հիմնավորում։ Կողմ որոշմանը, սահմանումը նաև իր կարծիքով դու գանք։ Ես չեմ ուզում կա, բայց իհարկե դուք ցանկացած երեք շաբթի օր ժամը 11-ին, այսօր բացառություն եղել ժամը 10-ին եղել, դուք բոլորը հրավիրվում եք մեր նիստերին, լսեք, եւ Սամվել Ալեքսանյանի եւ մնացած բոլոր անձանց ընկերությունը շաքարավազ ներկրող խոշոր կազմակերպությունները, բացի Սամվել Ալեքսանյանի ընկերության անունը ես պայն կդժվարանամ ասեմ, բայց երեք հոգի կան։ Խոշոր։ Ինչ համամասնությամբ է բաժանում։ Այի դժվարանամ ասել այս պահին, որ սխալ թիվ չասեմ, բայց խնդիր չկա, կարող եք հարցնել ինձ։ Ես ասի խոշոր, շաքարավազ ներկրողներ շատ են, խոշոր, բայց դա հիմա մեր աշխատանքն է, պետք է գնահատվի այն հանգամանքով, որ կենտրոնացվածությունը շաքարավազի շուկայում էականորեն նվազել է։ Եվ կարակի շուկայում էականորեն նվազել է, և խաղացողների քանակը։ Ա գները ժողովուրդ ջան, ախր եթե Նոր Զելանդիայում կարակի գինը թանկացել է, բայց մայք չեք ուսումնասիրել, պարոն Գևորգյան։ Ասում եմ, կարակը հենց ասեցի ուսումնասիրում եք։ Դուք ասեցիք օբյեկտիվ է, թե չէ։ Այդ օբյեկտիվությունը գտնելու համար իրա թվերը պետք է վերցնեմ։ Նոր Զելանդիայի գները բորսայական կարողանում են վերցնել, նույնը բենզինի գները կարողանում են բորսայից վերցնել։ Հիմա ավելին ասեմ, բենզինը էլի խնդիր է համաշխարհային շուկայում։ Այդ որում ես երբևիցե չեմ ասել, որ տեսեք, դոլարի կուրսի պատճառով է դա լինում։ Դա դոլարի կուրսը կամ դրամի կուրսը ընդհանրապես մի փոքր ֆակտոր է, որ կարող ազդի գների վրա, որում դրա համաչափությունն էլ ենք նայում։ Բայց եթե դուք վերցնեք իմ նախկին տված հարցազրույցները, ես երբևիցե գինը իջնելուց չեմ եկի ասել, որ դա մեր առավելություններն է, չէ՞։ Երբևիցե բենզինի գինը, որ դարձել էր 200 քանի դրամ, ես երբևիցե չասացի, որ մենք շատ լավ աշխատեցինք դրա համար իջավ գները, որտեղ դա մեզին ցանկախ է։ Covid-ի պատճառով սպառում չկար, բենզինի ծավալները շատ են, գինը իջել է ներքև։ Հետո միանգամից տրանսպորտային ծառայությունը սկսեցին ակտիվանալ, պահանջարկը մեծացավ, իջավ, հա, եւ հեղուկ գազն եք նայում։ Եվ որ մեքենաների մեջ լցնում են։